Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այս մի քանի օր Արագածոտնի թեմից բազմաթիվ հոգևորականներ են հրավիրվել որպես վկա հարցաքննության, ինչպես նաև հրավիրվել են Մայրաթորից։ Ընդ որում, սա ոչ թե Երևանի քննչական վարչությունում քննվող վարույթով է, որով բերման են ենթարկվել Արագածոտնի թեմի հոգևորականներին, այլ Նաթան Սրբազանի հետ կապված քրեական վարույթով։ Նաթան Սրբազանի հեռախոսային խոսակցությունների հետ կապված առիթով քրեական վարույթ էր նախաձեռնվել Քրեական օրենսգրքի 236 հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով, որը վերաբերում էր հավաքին մասնակցելը հարկադրելուն։ Պարզվում է, որ այդ նույն վարույթի շրջանակում քննչական կոմիտեն հիմա էլ Քրեական օրենսգրքի 203 հոդվածի հատկանիշներով է վարույթ իրականացնում։ Քննչական մարմին հետաքրքրում է կարգալուց եղած նախկին տեր Արամ Ասատրյանի եւ տեր Թադե Քահանայի վերաբերյալ Մայրաթորում արկա տեղեկությունները։ Ըստ Քրեական օրենսգրքի խտրականություն է համարվում տարբերակված վերաբերմունքի դրսևորումը, որը ոտնահարում է անձի իրավունքները կամ ազատությունները, կամ որով անձին առավելություններ են տրվում առանց օբյեկտիվ հիմքի կամ իրավաչափ նպատակի։ Սեռի, մաշկի, գույնի, աշխարհահացքի, քաղաքական կամ այլ հայացքների կամ այլ բնույթի հանգամանքների հիմքով։ Պատկերացնում եք, քննչական մարմինը մտածում է, որ նախկին տեր Արամին կարգալույց են արել խտրական վերաբերմունքով պայմանավորված։ Քննչական մարմնին չի հետաքրքրում, որ հենց քննչական մարմինն է խտրական վերաբերմունք ցույց տալիս Նաթան Սրբազանի հեռախոսային խոսակցության դեպքով, երբ քրեական վարույթ չի նախաձեռնում Քրեական օրենսգրքի 206 հոդվածի հատկանիշներով։ Իսկ այս հոդվածը վերաբերում է հեռախոսային խոսակցությունների գաղտնիություն ապօրինի խախտելուն։ Հիշեցնեմ նաև, որ հենց այդ հատկանիշներով քրեական գործ էր հարուցվել Նիկոլ Փաշինյանի եւ Արթուր Վանեցյանի հայտնի հեռախոսային խոսակցության գաղտնիությունը խախտելու դեպքի առիթով։ Նախկին տեր Արամի նկատմամբ որևէ խտրական վերաբերմունք չի դրսևորվել, որովհետև չի եղել դեպք, որ որևէ հոգևորական, հրապարակային ելույթներով ու հայտարարություններով վարկաբեկի հայ եկեղեցին, թեմակալ առաջնորդին եւ ծառայակից եկեղեցականներին, անտեսի թեմակալ առաջնորդի հորդորներն ու հրահանգները, հարատևի իր կարգազանց ընթացքի մեջ։ Վերջին 1 ամսվա ընթացքում պատարակներին կամայականորեն զեղչի ամենայն հայոց կաթողիկոսի եւ թեմակալ առաջնորդի անունների իշտակության հատվածը եւ կարգալույց չարվի։ Ընդ որում հենց եկեղեցու հայտարարության մեջ այս դրսևորումներն էին թվարկված նախկին տեր Արամի գործողություններում։ Բայց նաև հիշեցնում եմ, որ խտրականության թեստը չի կարող կիրառվել եկեղեցում։ Չի կարող կինը հենց սեռով պայմանավորված դառնալ քահանա կամ եպիսկոպոս։ Չի կարող չմկրտված մարդը ստանալ սուրբ հաղորդություն։ Հիմա հենց սա խտրական վերաբերմունք է համարվելու։ Քննչական մարմին ցանկանում եմ հիշեցնել, որ Սահմանադրության 18-րդ հոդվածի առաջին մասը ունի այս ձևակերպումը. Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու որպես ազգային եկեղեցու բացառիկ առաքելությունը հայ ժողովրդի հոգևոր կյանքում, նրա ազգային մշակույթի զարգացման եւ ազգային ինքնության պահպանման գործում։ Իսկ Հայաստանի Հանրապետության եւ հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու հարաբերությունների մասին օրենքի 2-րդ հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու ինքնակառավարումն իր նվիրապետության սահմաններում։ Պետությունը, այդ թվում քննչական մարմինը իրավունք չունի խառնվելու եկեղեցու ներքին գործերին։ Դա անթույլատրելի է։ Ընդ որում մարդու իրավունքների եվրոպական դատարանն ունի որոշումներ, որոնցով պաշտպանել է եկեղեցու ինքնավարության իրավունքը։ Գործերից մեկով կաթոլիկ քահանան բողոքել է կաթոլիկ կրոնի եւ բարոյագիտության ուսուցչի իր պայմանագիրը երկարացնելու մերժման դեմ, հղում անելով կոնվենցիա 8-րդ հոդվածին։ Այդ չերկարաձգումը հիմնված էր եպիսկոպոսի կողմից նրան պաշտոնից ժամանակավորապես հեռացնելու վրա։ Այս դեպքում նույնպես ՄԻԵԴ որոշում է կայացրել եկեղեցու ինքնավարության օգտին եւ չի հայտնաբերվել կոնվենցիայի խախտում, այդ թվում կոնվենցիայի 6-րդ հոդվածի խախտում, որը վերաբերում է արդար դատաքննությանը։ Նմանապես ՄԻԵԴ պաշտպանել է հունգարական դատաների որոշումները, որոնք որոշել են, որ իրենք իրավասություն չունեն քննելու հովի բողոքը եկեղեցու կողմից պաշտոնից անօրինական կերպով ժամանակավորապես հեռացնելու վերաբերյալ։ Եվ կան բազմաթիվ այլ որոշումներ։ Քննչական կոմիտեն իրավունք չունի խառնվել եկեղեցու ներքին գործերին։ Սա քննչական կոմիտեի հակաեկեղեցական շարժման նոր ռեկորդն է։ Գիտեք, մի հետարքիր դիտարկում էլ կցանկանայի ձեր ուշադրության հրավիրել 34 տարվա Հայաստանի պատմության մեջ ինչի համար եպիսկոպոսները հանկարծ դարձան հանցագործներ։ Այդ թվում Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման 7 տարիների մեջ ինչու էսպիսի վատ եկեղեցականներ չհայտնաբերվեցին, իսկ 2005 թվականի մայիսից հետո հանկարծ դարձան վատ եկեղեցականներ։ Այսքանը լավ մնացեք։